Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Արդար Հայաստան կուսակցության անդամ Արթուր Սիմոնյանին։ Բարև ձեզ, Արթուր, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ։ Միանգամից անդրադառնանք կարևորագույն հարցի։ Բայդենի օգնականը նախնամակ տարավ, հանձնեց Բաքու Ալիևին, որից հետո նաև Երևանում Նիկոլ Փաշինյանին։ Բաքվի նամակի հետ կապված մենք մեկ օր առաջ արդեն քննարկումները եւ ընդհանրապես գնահատականները համացանցում կար եւ հիմնականում ինչ էր այնտեղ ասված, կարծես թե ըստ փորձագետերի Ալիևին որոշակի ձևով կարմիր գծեր գծեցին եւ Ալիևին հասկացրեցին, որ խաղաղության պայմանագիրը մինչեւ տարեվերջ պետք է կնքվի եւ մատնանշեցին, որ COP29-ն այն լավագույն միջոցներից է, որպեսզի նա կարողանա հաստատել իր կամքը, ցանկությունը խաղաղություն այս տարածաշրջանում հաստատելու համար։ Որից հետո արդեն Երևանում Նիկոլ Փաշինյանը չհապաղեց եւ Բայդենի նամակը ամբողջությամբ հրապարակեց, այնտեղից առանձնացրել եմ ես երկու կետ, որ համաձայնագրի մնացած հոդվածների վերջնականացումը կպահանջի համառություն փողզիչում։ Իմ վարչակազմը պատրաստ է ձեռնարկել համարձակ նախաձեռնություններ, որոնք կօգնեն հարթել ճանապարհը դեպի խաղաղություն։ Կուզենայինք ձեռնարկել եւ ստանալ ձեր կարծիքը Ադրբեջանի հետ քննարկումների վերաբերյալ։ Ավելի պայծառ ապագան հասանելի է եւ ես անհամբեր սպասում եմ ձեզ հետ աշխատանքին այն բաց չթողնելու համար։ Նախ, եթե Բաքուն, Երևանը ընդունում են առաջարկը, ինչ են կունենում, այսինքն միշտ տարեվերջ կնքվում է համաձայնագիրը, եւ թե եթե հանկարծ Բաքուն չի ընդունում առաջարկը, այդ դեպքում ինչ են կունենում։ Իրոք իր բնույթով բավականին հետաքրքիր է Բայդենի նամակը, ես ավելի շատ այն տեղավորում եմ նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նախընտրական process-ների հետ, որովհետև ամեն դեպքում Բայդենին մի քանի ամիս է մնացել կառավարման եւ այդ վերջի ամիսներին չեմ կարծում, թե ինքն անձամբ իր անունից կամ իր մղումներով կփորձեր այստեղ որոշակի խաղաղություն հաստատել, ավելի շատ նախընտրական process-ում ենթադրում եմ իրենց դեմոկրատներին անհրաժեշտ է այս բանին որոշակի հաջողություններ միգուցե աշխարհի տարբեր երկրներում եւ դա նաեւ իրենց երկրում ներկայացնել Բայդենի վրա։ Չեմ կարծում, թե Բայդենը ինքնուրույն է այս պահին իր կառավարումը իրականացնում, ամեն դեպքում եկեք դա ձևակերպենք որպես դեմոկրատներին ձեռնտու քաղաքականություն կամ հանրապետականներին ձեռնտու այս պարագայում, ոչ թե անձամբ Բայդենին, որովհետև ամեն դեպքում տարիքով պայմանավորված չեմ կարծում, թե նա շատ որոշումները ինքնուրույն ինքը կայացնում, եւ այդ առումով մեզ համար բնականաբար դրական նոտա ունի այս ամենը, բայց ձեր ուշադրությունը կցանկանամ հրավիրել մի փաստի, երբ առաջի օրը, քանի որ առաջին այսպես նամակը Ադրբեջան գնաց, մեր հայկական դաշտում շատ ավելի մեծ ոգևորություն կար եւ նույնիսկ կարմիր գծերի մասին էին խոսում, որ ուրեմն խաղաղություն չկնքելու պարագայում նույնիսկ կարող են պատժամիջոցներ լինել կամ այսպես ամերիկան լուրջ քայլերի կդիմի եւ այլն։ Ես դրական համարելով այս նամակը ցանկանում եմ, որ մենք այդ ծայրահեղությունն էլ չգնանք, թե որ սա մի նամակ է, որին չի ենթարկվելու կամ որին չհետևելու պարագայում Ադրբեջանը կարող է շատ լուրջ ուրեմն կորուստներ ունենալ, քանի որ ինչպես գիտենք արդեն Պրահայից հետո Ալիևը փաստացի արևմտյան հարթակները մերժում է, եւ Պրահան հիշեցնենք այն հարթակները, որտեղ Նիկոլ Փաշինյանը ընդունեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ փաստացի արդեն դիվանագիտական հարթության մեջ էլ Արցախի հետ կապված ոչ մի այսպես նկարտում, ոչ մի պահանջ փաստացի չունեցավ, եւ դրանից հետո Ադրբեջանը համարելով որ առավելագույնս երեւի թե քաղել արևմտյան հարթակներից ինչ կարող էր, սկսեց մերժել նաև բնականաբար Ռուսաստանի, Թուրքիայի ազդեցության ներքո, սկսեց հրաժարվել նմանատիպ հարթակներից, եւ դա ուրեմն մեզ ենթադրելու տեղ է տալիս, որ առայժմ նա չունի արևմտյան հարթակների միջոցով ինչ որ խաղաղության հասնելու կամ արևմտյան միջնորդությունների միջոցով հարցեր լուծելու ուրեմն ցանկություն։ Հետևաբար ես այսպես շատ սկեպտիկ եմ տրամադրված, որ Բայդենի նամակը կարող է Ադրբեջանի քաղաքականության մեջ ինչ որ բան փոխել, մանավանդ վերջին շրջանում այդ հայտարարությունները, թեկուզ նույն
Aliyev-ը, որ այսպես այնպես է հողորտում, անգամ ԱՄՆ-ի հասցեին այսպես բավականին ագրեսիվ արտահայտություններ է անում, այս ամբողջ ֆոնի վրա չեմ կարծում, որ այս նամակը ճնշող գործիք է բնականաբար Ադրբեջանի վրա, դա չեն կարող բացառել, բայց չեմ համարում, որ այդ նամակը կարող է պլաններ փոխել Ադրբեջանի պարագայում. Լաններ չի փոխի, բայց Հայաստանը կարծես թե հակված է եւ ինչպես դուք ասեցիք, մեր փորձագիտական դաշտը ամիջապես ոգևորվեց, որ սա ինչ-որ մի բան կփոխի եւ ամիջապես թեկուզ այդ պայմանագիրը չհաստատված որոշակի կետերով մենք կարող ենք այդ միջանկյալ պայմանագիրը կնքել։ Լավ, այս դեպքում մենք կհետևենք զարգացումներին եւ կտեսնենք ինչ փոփոխություններ կլինեն։ Երկրորդ հարցը, որ ուզում եմ այսօր ձեզ հետ քննարկել, ընդդիմությունը բոյկոտեց ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգի վավերացման հարցի քննարկումը։ Այն համարեցին ոչ իրավաչափ եւ ապօրինի։ Եվ Պետրոս Ղազարյանի մոտ Վլադիմիր Վարդանյանի հարցազրույցի ժամանակ Վլադիմիր Վարդանյանը հայտարարեց, որ ընդդիմությունը բոյկոտեց, պարզապես այդ օրը եկել էր ասելու, որ իրենց վրա հույս չդնեն։ Դուք ինչ կարծիք եք, ինչու է բոյկոտում ընդդիմությունը։ Իշխանական կողմը պնդում է, որ բոյկոտելով նրանք վերահաստատում են իրենց այն կարծիքը, որ չեն ուզում Հայաստանը ունենա սահմաններ։ Տեսել եմ ընդդիմության նաև մեկնաբանությունը, թե իբրև իրենք չեն ուզում մասնակիցը լինել այս փաստաթղթի ապօրինի փաստաթղթի ստորագրմանը, բայց քանի դեռ իրենք ազգային ժողովում են եւ իրենք այսպես հաստիկային պատգամավորներ են, ապա իրենք էլ իրենց պատասխանատվությունը ունեն ցանկացած օրենսգրքի, ցանկացած օրենքի անցկացման կամ ցանկացած քվեարկության պարագայում, բայց մի քիչ դժվար է մեկնաբանել ուրեմն ընդդիմադիրներին, քանի որ նրանց վերջին տարիների գործունեությունը այնքան այսպես անփառունակ է եւ վարկանիշներն էլ այնքան ընկած են, որ նույնիսկ քննարկել նրանք ներկա են, ներկա չեն, արդեն կարծում եմ այսպես մի փոքր նաեւ անիմաստ է դառնում, որտեղ նրանք հայտարարում են նաեւ, որ ազգային ժողովը իրավական հիմքեր է պատրաստում տարածքների նոր զիջումների համար։ Տեսեք, եթե ես հայտարարությունների ականջալուր է նաև հանրությունը, միայն որ քաղաքական ուժը։ Այո, ինչ վերաբերում է, եթե ես առանձին մեկնաբանեմ բուն գործընթացին, այս վավերացման գործընթացին, ապա ինքը հապճեպ գործընթաց է, քանի որ տեսնում ենք, որ նմանատիպ արձագանք չկա Ադրբեջանից, ճիշտ է, ուրեմն ԿՓ պատգամավորները հղում են անում, որ Ադրբեջանը լինելով նախագահական երկիր, այնտեղ ընդհացակարգերը տարբեր են եւ միգուցե այնտեղ ուրեմն իրենց մեջլիսով չի անցնելու նախագահ ստորագրելու եւ այլն, այդ ամենը հասկանում ենք, բայց միևնույն ժամանակ, եթե մենք զգայինք կամ Ադրբեջանը ունենար նման նկարտումներ, նույն պրոցեսը իր երկրում անցկացնելու, վավերացնելու այդ փաստաթուղթը, մենք դա կարծում եմ նրանք զգացնել կտան եւ մենք էլ դա կիմանայինք։ Եվ եթե այս պարագայում ստացվում է, որ որոշակի անհամարժեք բան կա ու ուրեմն մեր իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը իր ոճի մեջ հապճեպորեն ուզում է ցույց տալ իր այսպես հավատարմությունը խաղաղությանը եւ այն թեզին, թե ինքը ոչ մի պահանջ չունի, ամեն ինչ է համաձայն է եւ այլն, միայն թե այդ խաղաղությունը կարողանա, այսպես ասած, փախցնել, մի գոնե մի թուղթ փախցնել, բայց եթե չկա նրա համարժեքը, ապա հետեւաբար մեր շտապողականությունը էլ կարծում եմ անիմաստ է։ Ուրիշ բան, որ ուրեմն գործող ընդդիմությունը երբեք էլ չկարողացավ բովանդակային առումով մտնել քննարկման մեջ, նրանք մի հատ պատնեշ են դրել այդ իրանց արչեվ, այդ դավաճանի հողատուի այդ բանը, հեշտ է էլի այդքան ասել ու չխոսել, բայց միևնույն ժամանակ, երբ ազգային ժողովը գալի Նիկոլ Փաշինյանը, լավ էլ իրանց վրա մատ է թափ տալի, երբ որ մի հատ էլ ուզում են ինչ-որ բան այսպես հարցնել, մի հատ էլ դա ասում է հողատուն եք, դավաճանել եք, մի խոսքով այդ բոլոր աշխարհի մեղքերը ֆրում է հետ իրանց վերադարձում, արդյունքում բովանդակային քննարկում չի լինում, այսինքն հիմա մեկնաբանել օրինակ ընդդիմությունը բոյկոտեց, նստեց այդ նիստին, թե չնստեց ու արդյունքում ինչ կփոխվեր նստելու պարագայում, կարծում եմ ոչինչ, ես վաղուց որպես թեկուզ անհատ քաղաքացի հույսս կորցրել եմ, որ ընդդիմությունը Հայաստանի Հանրապետություն տիտխոսային, այսինքն ազգային ժողովում գտնվող ընդդիմությունը որևէ առումով կարող է ազդել կամ իր հեղինակությամբ հարց լուծել ազգային ժողովում, հետևաբար նրանց ներկա գտնվելն ու չգտնվելն էլ այս պարագայում շատ
կարծում եմ փոքր եւ աննշան հարց է դառնում էլի։ Ընդ որում, երբ որ դուք ասում եք, որ թեկուզ Նիկոլ Փաշինյանը գալիս է եւ մատ է թափ տալիս ընդդիմության, երեք էլ Ալեքս Սիմոնյանը բավականին կտրուկ էր խոսում, եթե նայել եք, եթե դիտել եք, դուք սպառվել եք, ձեր սրբազանի մաշվածությունն ասում է, որ դուք սպառված եք 5 հոգի, մարդ չէ կարողանում հավաքել այդ հանրահավաքներին։ Նշում են, որ ընդդիմությունը ուզում է շարժվել այլ պետության օրակարգով, դրա մասին հայտարարեց Ալեն Սիմոնյանը եւ այն փաստաթուղթը, որ հիմա քննարկվում է, դրանք միակողմանի չեն գրել, քննարկել են հենց ադրբեջանական կողմի հետ եւ եկել են որոշակի համաձայնության։ Խորհրդանական ընդդիմությունը ակնհայտորեն սպառել է իրենց, նրանց նորմատիվը ջախջախված է, այս մասին էլ հայտարարեց Ալեքսանյանը։ Եվ ես կնշեմ, որ ընդհանուր առումով մեր ազգային ժողովն է ջախջախված, նույն Ալեն Սիմոնյանի արտահայտությունները երեք ընդդիմադիր կին պատգամավորի վրա ասում է ձեր վրա թքողել, չկա երևի դրա համար, շատ շատ դատապարտելի արտահայտություն է իրականում, անկախտանցում ես ասում, ոնց ես ասում, այդ ինչ արտահայտություն է, որ կա իրան թույլ տա ազգային ժողովի նախագահը, պարզապես, այսինքն այդ ինչ որ մակարդակի մասին է էլի խոսում, որ որում գտնվում ենք, եւ հետևաբար այս ամեն ինչը երկկողմանի է, էլի, երբ մենք դեռևս մի քանի տարի է մեր կուսակցությունը թեկուս խոսում ենք, որ իրանք մեկը մյուսին պահելով այսպես առաջ են գնում եւ այլն, կամ նույն երրորդ նախագահները քանի պրոցեսի մեջ են, ժողովուրդը ավելի շատ իրանց ֆոնին նայելու է Նիկոլ Փաշինյանի երեսին ու ինչ որ տեղն եկած բա ընտրելու, ժամանակին երևի այդքան լսելի չէր, բայց վերջերս նաեւ այդ սրբազաններից մեկի խոսքից հետո մի քիչ էսպես այդ արտահայտությունը թափառավ, էլի այդ միտքը, հա, այո, եւ ինչ որտեղ լավ է նաեւ, որ այս խոսակցությունը նաեւ ինչ որ ավելի լայն քննարկում է ստանում, որովհետեւ ինչ որտեղ նրանք էլ են սկսում արդարանալ, այս վերջերս ուրեմն պատճառներ են բերում, թե ինչու դա նրանց նախագաների հեռանալով շատ բան չի փոխվի եւ այլն, բայց այստեղ կարեւոր է, որ այդ թեման բացվում է ամեն դեպքում, դառնում է ակտուալ նաեւ, որովհետեւ եթե ինչ որ պահի շատ քչերն էին դրա մասին խոսում կամ դա զգում, այս պահին ավելի շատ մարդիկ են դա զգում եւ ինչ որ մի պահից դա կարող է բավականին ավելի լայն օրակարգ դառնալ, եւ ես նաեւ համաձայն եմ, որ իրականում ռեալ առաջարկ բերելու դեպքում նաեւ պետք է դուրս մղել, որովհետեւ սպասելով էլ ոչինչ չի լինի, այսինքն որ սպասես, որ նախագաները գնան նոր ինչ որ մի բան անեն, դրա համար այո, պետք է նաև սեփական գործողությունների միջոցով ուրեմն ստիպել կամ համոզել կամ ցույց տալ, որ դուք չեք միակ այլ ընտրանքը, եւ նաեւ քաղաքական սերնդափոխություն է անհրաժեշտ որոշակի իմաստով, եւ հանրությունը նաեւ ակնկալիք ունի որոշակի նոր դեմքերի ի հայտ գալով, որի միջոցով նաեւ կարող են ինչ-որ նոր հույսեր կապել ապագայի հետ կապված, իսկ հիմա այսպես փակ շղթա է, որում գտնվում ենք, եւ մեկը մյուսին պահելով, կոմֆորտ զոնայի մեջ գտնվելով, ուրեմն անթա ժամանակը առաջ է գնում, իսկ մեր երկրի առաջ ծառացած խնդիրներն այդպես էլ մնում են, էլ։ Քանի որ Միքայել Սփազանի այդ հարցազրույցներին անդրադարձանք նաև, մի հետաքրքիր այսպիսի միտք արտահայտեց, որ եթե քաղաքացիական պայմանագրի ներսում ինչ-որ սկսվեն ճակեր տալ, այսպես ասած, ինչ-որ նրանք կփորձեն նորից վերականգնվել, եւ հետաքրքրին այն է, որ ասաց, որ ընդդիմությունն էլ կօգնի, որպեսզի քաղաքացիական պայմանագիրը չքայքայվի։ Այո, եւ դա այդ մեր ասացի տրամվայության մեջ է լրիվությամբ, եւ այսպես եթե նայենք ընդդիմության նույն արած ակցիաները 21 թվականին, ընդհանրապես պատերազմից հետո, նրանք ավելի շատ մեծացրել են արդյունքում, չէ՞, Նիկոլ Փաշինյանի հեղինակությունը։ Ես չեմ ուզում տրվել դավադրակապաշտական այսպես բաներին, թեզերին, թե անձամբ են պայմանավորվել, նստել իրար հետ քննարկել են, բայց եթե այդ ամեն ինչը նույնիսկ ակամայից է այդպես դառնում, բոլորն էլ հաշվարկում են, չէ՞, որ իրենց քայլերով կարող են, օրինակ, ինչ-որ մի հատ միջոցառում կազմակերպել, մարդկանց հանել փողոց, հետո հիասթափացնել, վերջում դրանից հաստատ իրենց ռեյտինգը չի բարձրանալու, այլ Նիկոլ Փաշինյանի, այսինքն եթե անգամ ակամայից է դա ստացվում, միևնույնը նրանք մեկը մյուսի ջրաղացին ջուր լցնելով է կարողանում այսպես առաջ շարժվել, եւ եթե այսպես նախկիների ամբողջ այդ վատ կերպարն ու այդ Նիկոլ Փաշինյանի այդ այս տարիների ընթացքում գեներացրած էներգիան դուրս հանես, հնարավոր է Նիկոլ Փաշինյանը նույնպես
այդ ռեյտինգը չունենա, եթե չլինեն նաև նրանք։ Վահագն Ալեքսանյանն այսպեսի մի միտք արտահայտեց. Ընդդիմությունն առաջարկում է Հայաստան, որը չունի սահմանազատված եւ սահմանագծված սահման, որը պետք է դառնա միութենական պետության մաս։ Հիմա Հայաստանի քաղաքական դաշտի մյուս ուժերը պետք է հայտ ներկայացնեն զբաղեցնելու խորհրդարական ընդդիմության կամ գուցե ոչ ընդդիմության տեղերը։ Կարծում եմ դա Վահագն Ալեքսանյանի ուրեմն ցանկությունով կամ ասածով չպետք է լինի, թեով պետք է զբաղեցնի կամ չզբաղեցնի ընդդիմադիրների դիրքը, եւ այս արտահայտությունները, քանի որ իրանք իրար ձեռ են տալիս, ընդամենը ավելի շատ իրար կծելու տրամաբանության մեջ է, քան իսկապես նրանք կկարանան։ Ես էլ եմ կրկնում, եթե իսկապես մարդիկ լինեն, որոնց վրա չկարողանան նրանք գան մատ թափ տան, ապա դժվար թե նրանց համար դա ամենահաճելի ընդդիմությունը լիներ, եւ ընդհանրապես նրանք ցանկանան, որովհետեւ այդ նույն մարդիկ կարող են նաեւ հայտ ներկայացնել վաղը իշխանություն լինելու համար, հետեւաբար կարծում եմ ավելի շատ խոսքեր են, քան իրականության մեջ կցանկանան, իսկ եթե անգամ որոշակի պատգամավորներ դեռևս տենց կարծում պատգամավորների մոտ դա ակտուալ միտք է, ապա Նիկոլ Փաշինյանի մոտ կարծում եմ ոչ, եւ պետք ժամանակին պետք եղած տեղն էլի կշահարկի այդ թեման, նախկիների թեման, եւ կփորձի իր համար դիվիդենդներ շահել բնականաբար։ Ադրբեջանում կարծում եմ, թե խաղաղության համաձայնագրի ստորագրման համար Հայաստանը պետք է հանրաքվե անցկացնի, այս մասին հայտարարել է երկրի խորհրդարանի փոխոսնակ Զիաֆետ Ասկերովը։ Մենք պայմանագիր ենք ընկնում ոչ թե Փաշինյանի հետ, այլ հայկական պետության հետ։ Այս համաձայնագրի թիկունքում պետք է կանգնի հայ ժողովրդի քաղաքական կարծիքը։ Սա ինչի մասին է խոսում։ Ադրբեջանը ինչ որտեղ շատ հուսալի երաշխիքներ է պահանջում երկարաժամկետ, եւ ինչու այս պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանից գցում հենց հանրության ժողովրդի վրա։ Ես շատ ցավում եմ, որ մենք գտնվում ենք այն միջակայքում, Տիկին Մարի, որ Ադրբեջանը այսպես որ պաշտոնյան երբ զարթում, ինչ ուզում պահանջում է, էլի Հայաստանից, այսինքն այդ պահանջները վերջ չունեն, ասեն մեկը սահմանադրություն է ուզում փոխի, մեկը ասում է հանրաքվե արեք, այսինքն մենք միած շատ վատ վիճակում ենք այսպես թույլի կարգավիճակում, երբ մեզնից ամեն ինչ ուզում են, այսինքն մենք կարող ենք նստել եւ քննարկել, թե որքան է արժանավատ այս կամ այն պահանջը կատարել է եւ այլն, բայց կարծում եմ ի վերջո գալու ենք նրան, որ այդ պահանջները անվերջ են լինելու։ Իմ խորը համոզմամբ Ադրբեջանի ամենագլխավոր պահանջը դա լինելու է Միջանցքը, որով նա կարողանա Թուրքիայի եւ Նախիջևանի հետ կապ ունենալ եւ ցամաքային կապ ունենալ, այսինքն իդեալական պարագայում դա լինի Միջանցք, ինչպես օրինակ Լաչինի միջանցքներ, դա կարծում եմ նրանց այսպես ցանկությունների պիկն է, եւ այս բոլոր մյուսը շղարշեն, այսպես ասած, հարմար պահի այդ հիմնական ցանկությունը մեջտեղ բերելու եւ այդ հիմնական նպատակին հասնելու համար, հետեւաբար այս մյուս process-ները ես պարզապես դիտարկում եմ այսպես ժամանակ ձգելու որպես միտում, այսինքն Հայաստանի հետ բանակցությունների նոր թեմա ավելացնելու խնդիր եւ այլն, իսկ քանի որ ստացվում է դերևս Ադրբեջանի մոտ իր շահերը ունենալով տարբեր երկրների աշխարհակայական կենտրոնների հետ սպասարկել այդ օրակարգը, այսինքն երբ որ հարցը հասնում է Ադրբեջանին ճնշելուն, ինչ որ մակարդակից ավել չի դնում, որովհետեւ օրինակ Ռուսաստանի հետ տնտեսական շահեր կան, այսինքն ռուսական գազն է Ադրբեջանով վերարտահանվում, ու այդ նույն գազը վերարտանվում է Եվրոպա, հետևաբար արևմուտքն էլ մինչև վերջ այսպես չի փորձում ճնշել, հետևաբար այս տնտեսական նաև շահերի արդյունքում այնպես չի դառնում, որ Ադրբեջանին այնքան ճնշեն, որ այս process-ներում ինքը որոշակի առումով իրեն զսպի։ Այդ նույն համատեքստում ան, որ ես քիչ հավատուն եմ, որ օրինակ ես մի նամակը Բայդենի ինչ որ մի բան ռեալ կփոխի, այսպես հավելյալ փոքր չափաբաժնով ճնշումներ են, որոնց դեռևս չի տրվում Ադրբեջանը, ու անկեղծ ասած դեռևս չեմ տեսնում այն նախադրյալը, որ Ադրբեջանը ուզենա եւ ցանկանա գնալ խաղաղություն կնքելուն։ Վրաստանում ընդրություններ պետք է լինեն, ինչ ակնկալիքներ ունենք, վրացական երազանքը կհաղթի, այս մասին խոսել է Իվանաշվիլին եւ արևմուտքի գնահատականներին է հակադարձել, բայց նշել է, որ Վրաստանին բավականին շատ դժվար ժամանակներ են սպասում, քանի որ կրկին փորձելու են երկրորդ ճակատ բացելու նպատակով ներքաշել պատերազմի մեջ։
Այո, իսկապես Վրաստանում բարդ իրավիճակ է եւ նաեւ Վրաստանով պայմանավորված կլինի նաեւ Հայաստանի հարցը, որովհետեւ եթե Վրաստանը հրաժարվի իր ուրեմն եվրոպական միության անդամակցելու ուղուց, ապա ես բացառում եմ, որ Հայաստանը այս պարագայում շանսեր ունենա, զուտ եթե քարտեզին նայենք, ապա այսպես կղզիացած մի փոքր Հայաստան չէ, բնականաբար ոչ մի առումով ձեռք չի տալիս Եվրոպային ունենալու, իսկ Վրաստանի հետ որոշակի իմաստ է ձեռք բերում, նույն ասենք ներքևից, Հնդկաստանից, Իրանից առևտուր անելու պարագայում, ծովով հանելու օրինակ Եվրոպա։ Դրա համար մեր համար նույնպես շատ կարևոր են եւ մենք նույնպես հետեւում ենք այդ process-երին եւ նաեւ ցանոթ եմ Իվանաշվիլի մի հայտարարության, որ կարծեմ այսօր է եղել, որ արևմուտքը մեզ փորձել է ուրեմն պատերազմի մղել Ռուսաստանի դեմ, իբրև նրանք էլ չեն համաձայնվել, դրա համար էլ այս process-երը այսպես են դասավորվում։ Տեսնենք, կարծեմ 26-ին են հոկտեմբերի նրանց մոտ ընտրությունները եւ տեսնենք վրացական ժողովուրդը ինչ կանի, եթե տրամադրություններին, եթե անդրադառնանք, ես էլ եմ եղել այսպես Վրաստանում որոշակի առումով շփվելով, միանշանակ կփաստեմ, որ ժողովրդի մեջ տրամադրությունը այսպես արևմտյան ուղով գնալն է, այո, բայց հասկանալի է, որ Վրաստանը իր սպեցիֆիկայով Աբխազիայի կամ Հյուսիսային Օսեթիայի խնդրով պայմանավորված նաև այս երկու բևեռներից ճնշման տակ է եւ ենթադրաբար ուրեմն եվրոպական ուղով գնալով մի վերջնական կկորցնեն հնարավորությունը Աբխազիայի կամ Հարավային Օսեթիայի վրա որևէ տիրապետություն ունենալու, իսկ կարծես թե այս մյուս սցենարի պարագայում Ռուսաստանից որոշակի հույսեր են ստացել, որ որոշակի մերձեցման կամ որոշակի հարաբերությունների ձևեր հնարավոր կլինի հաստատել եւ ինչու՞ չէ, որոշակի ինքնավարության միգուցե սահմաններում նաեւ Վրաստանի կազմում ուրեմն ճանաչելու այդ տարածները։ Կարծում եմ այս խոստումներն են, որ նաև կշահարկվեն այս ընթացքում մինչև ընտրությունները եւ վրացական ժողովրդի ընտրություն կկատարի, նաև հետ ընտրական process-ներն են հետաքրքիր լինելու, որովհետեւ այսպես կարծես թե այսպես 50-50 է ամեն ինչ այնտեղ, ոչինչ ակնհայտ, ոչինչ ակնհայտ չէ, այսինքն ժողովրդի Մոլդովայում ինչ եղավ։ Հա, Մոլդովան էլ, որ թվում է, թե պետք է ավելի մեծ տոկոսներ անեին այս կիրակի ընտրությունները, բայց 0.5 միավորի տարբերությամբ, ճիշտ է, ռուսական ազդեցությունը հասկանալի է, որ մեծ է, որոշակի ռեսուրսներ են հաստատ ծախսվել եւ այլն Մոլդովայում, բայց այնուամենայնիվ այսպես շռնդալից չեղավ, էլի, ինչքան որ ակնկալվում էր, հիմա դրա համար նաեւ Վրաստանի պարագայում է դժվար ասել է, ժողովրդի տրամադրությունը ինձ համար այսպես պարզ է, բայց դա դեռևս չի նշանակում, որ ընտրության արդյունքը դայա լինելու, այսպես պետք է հետևենք, հասկանանք եւ դրանից հետո նաեւ արձանագրենք, որ այնտեղ ընտրությունները ամեն դեպքում մեզ վրա ունեն, այո, միանշանակ մեծ նշանակություն ունի նաեւ մեզ համար, եւ BRICS-ը ունենք, ինչ ակնկալել, ինչ սпасել, որտեվ Երևանից արդեն մամուլը որոշակի ձևով հայտարարություններով հանդես էր գալի, դոլարային հակակարգականությունը Պուտինյան հայտարարությունները եղան, ինչ կլինի, մենք ինչ ունենք այնտեղից ակնկալվող, պարզապես մեր մասնակցությունը, թե ինչ որ բանով Նիկոլ Փաշինյանը հետ կվերադառնա։ Կարծում եմ ինչ որ բանով հետ չի վերադառնա եւ մասնակցությունը դրական եմ գնահատում, քանի որ ամեն դեպքում կարույց է, որտեղ աշխարհի հզոր երկրներից ներկայություն կա, ինչպես Չինաստանը, Հնդկաստանը, որից մենք զենք ենք գնում, եւ այս առումով իհարկե BRICS-ը հաճախ մարդիկ որպես այսպես ՆԱՏՕ-ին այլընտրանք են նայում կամ որպես ալյանս, այնտեղ տնտեսական, հա, ուզում ասեմ մարդկանց ընկալումների մեջ, էլի, որովհետեւ նույն Պուտինն էլ հայտարարել է, որ սա ինչ որ ալյանս չէ, եւ զուտ թեկուզ աշխարհագրության տեսանկյունից, քանի որ այս երկրները ամեն դեպքում իրարից տարածքով այսպես քիփ չեն, իրար սահմանակից չեն, նկատում եմ բոլոր իրար սահմանակից չեն, այսինքն Բրազիլիա, Ռուսաստան, մեկը Աֆրիկայում է, մեկը Չինաստանում, Ասիայում է եւ այլն, այսինքն այսպես ինքը կարող է որոշակի տնտեսական մարմով աշխատել, բայց չեմ կարծում, որ ինքը ինչ որ սենս խաղի կանոնները լրիվ փոխող ինչ որ կառույց է լինելու, բայց Հայաստանի մասնակցությունը միշտ էլ դրական եմ գնահատում, քանի որ մենք դեռևս այսպես
կողմնորոշման փուլում ենք, այսպես ասած, մեզ ձեր չի տալի որևէ հարթակ լիովին մերժելը, քանի որ իմաստ չունի, քանի որ չեմ կարծում, ինչ որ մի լուրջ բան ենք կորցնում այնտեղ գնալով, չնայած որ ձերքել միգուցե չբերենք, բայց ամեն դեպքում պրոցեսը, որին արժի մասնակցել, այսպես ասած, ամենավատ բանակցությունն էլ ասում եմ վատա պատերազմից, այդ իրավիճակը չի, բայց ամեն դեպքում խոսելը ցանկացած պարագայում ավելի լավ է, քան չխոսելը, որտեվ քո փոխարեն են խոսելու միևնույն։ Եվ 50,000 ստորագրություն կա։ Այո, ես գիտեմ արդեն, որ իմացա, որ 50,000 ստորագրությունը հավաքվել է, անկեղծ ասած չեմ կասկածել, որ կհավաքվի սկզբանե էլ, քանի որ մեր մոտ էլ հասարակության տրամադրվածությունը հակառուսականության նաև ֆոնին արևմտյան է, և հետևաբար նորմալ եմ նայում, որ այդքան հավաքվել է, բայց մյուս պրոցեսները պետք է նայել, որովհետև կարծես իշխանությունը դեռևս այդպես բավարար հակված չէ, հա, կամ հակված չէ, դեռևս ռիսկերի գնահատման փուլում տատանվում են, և հետևաբար այսինքն ազգային ժողով է գնալու, քանի որ հավաքվել են 50,000 քվեները, այնտեղ կերևա, իհարկե կարծում եմ չեն անցկացնելու, և դժվար այս փուլում սահմանադրության մեջ որևէ ամրագրում կատարեն, Եվրամիության մուտ գործելու հետ կապված, բայց այս պրոցեսների մեջ ես ավելի շատ կկարևորեմ բուն անկեղծ ասած աշխատանքը, քան այս պահին ամրագրելը կամ չամրագրելը, քանի որ ես էլ մեր կուսակցությունն էլ Հայաստանը տեսնում է եվրոպական մոդելի զարգացած երկրի կարգավիճակում, բնականաբար այդ ուղին, այսպես ասես, մեզ էլ է հոգեհարազատ, բայց կարծում ենք, որ այստեղ բավականին շատ աշխատանքներ կա, որոնք կարող ենք անել, մինչև օրինակ հասնենք ինչ-որ բան ամրագրելուն, որովհետև նույն Վրաստան, Մոլդովա, երբ որ ասում ենք, մարդիկ նախ տեխնացուի կարգավիճակ ունեն, չէ, նոր Մոլդովան օրինակ հանրակվե է անում, տեխնացուի կարգավիճակ ունեն, ասենք տարիների փորձ ունեն հարաբերությունների չհաշված աշխարհագրությունը, որ ամեն դեպքում Մոլդովան իսկապես Եվրոպա է, և առնվազն եվրոպական երկրի սահմանակից երկիր է Ռումինիային այստեղ մասնավորապես, և մի շարք հանգամանքներով կամ Վրաստանի պարագայում 2003 թվականից Սակաշվիլի գալուց հետո նրանք այսպես այս ուղու մեջ են, այսինքն հանրությունը այս 20 տարի է դրա մասին լսում է, խոսում է, ուզում ասեմ երկրները որոշակի էտապ են անցել, որոշակի փուլերով եփվել են, որոշակի բարեփոխումներ են արել, և այս առումով իսկապես սա դժվար ճանապարհ է, ես նաև մեզ լսողներին եմ ուզում դա ասել, որ դա այսպես շատ արագ չի, դա երկար պրոցես է, և աշխատանքը պահանջում, երբեմն համապատասխան մասնագետները պահանջում, որ մենք դեռևս որպես երկիրը կաղում ենք այդ առումով, որոնք, այսինքն մենեջերական առումով, որոնք կկարողանան այս պրոցեսները, թեկուզ ինչ-որ բարեփոխման օրենսգիրքը, օրինագիծը և այլն, իսկապես ոնց որ իրականության մեջ իրականացնել և իմպլիմենտացնել իրական կյանքում, էլի, դրա համար սա շատ բարդ պրոցես է, որով պետք է գնալ իրականում, քայլ-քայլ գնալ, բայց նաև այդ քաղաքական կամքը ունենալով, էլի, որովհետև իշխանությունը հիմա ոնց է, ասենց մեկ ստեղ է, մեկ ընդեղ է, բայց արդյունքում մեր տնտեսական դաշտը, օրենսդրական դաշտը և այլն արդարադատական համակարգը դեռևս պատրաստ չեն, էլ, նույնիսկ ցանկության դեպքում էլ հիմա չի կարա Եվրոպական Միության անդամակցելը մեզ համար մոտ լինի, դրա համար շատ մեծ աշխատանք կա անելու, ես ավելի շատ կողմ եմ այդ աշխատանքի վրա կենտրոնանալու։ Մեր ժամանակը մոտեցավ ավարտին, շնորհակալություն եմ հայտնում Արթուր, այսօրվա փոքրիկ հաղորդման համար, հետևենք զարգացումներին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այս քամով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։